նորից ուզում եմ իմ երախտագիտությունն ու շնորհակալությունը հայտնել ձեզ հարգելի լրատվամիջոցներ, որովհետև հումանիտար մեր խնդիրները դուք կարողանում եք վերհանել, բարձրաձայնել եւ հենց դրա համար է այս իշխանությունը այդքան անհանգիստ։ Այսօր շատ կարևոր օր է Հայաստանում, առաջին անգամ պաշտոնական այցով Միացյալ Նահանգների փոխնախագահը այցելել է տարածաշրջան։ Ես այստեղ ներկայանում եմ որպես համայնքական ճակատ շարժման անդամ Ռուզաննա Ստեփանյանն եմ։ Այստեղ մեր անդամներն են, ծնողներն են տարբեր խնդիրներով։ Մի մասը պահանջում են Արցախի վերջին օրերին, երբ որ արտաշիրիմում էին, երբ որ ուղարկավորում էին իրենց զավակներին, մի մասը ադյալով, մի մասը առանց ադյալ, մի մասը միտեղից փայտերը հավաքեցին իրենց զավակներին ուղարկավորեցին։ Այդ ծնողներն են, ովքեր դա այնքան հեշտ հարց է դրա լուծումը, մարդիկ պահանջում են արտաշիրիմում, բերեն քրիստոնյային վայել, իրենց զավակներին խնկարկեն։ Պահանջում ենք անհետ կորածների հարցով կոնկրետ աշխատանք։ Մենք այլևս չենք կարող թույլ տալ, որ այս մարդիկ մեզ խաբեն, ասեն, որ մենք ամենտեղ բարձրաձայնում ենք, բայց հետո իմանում ենք, որ անգամ մեր տված նամակները ԱԳՆ-ին, որ պետք է հանձնվեր մարդու իրավունքին, դատեղ չի հասել։ Արձերն տվել ենք իրենց, որտեղ մարդու իրավունքի ներկայացուցիչներ էին ՄԱԿ-ի այստեղ, դատեղ չի հասել։ Մենք այսպես իրենք չեն ուզում, որ խնդիրները բարձրաձայնվի, տեղ հասնի։ Դուք տեսակ անցած օրը եւ ԽԽՎ-նիստներ ասեց Արարատ Միրզոյանը այս հումանիտար հարցերի շուրջ, կան բռնի առևանգվածներ, կան անհետ կորածներ, Բաքվի բանտերում այսօր կան խոշտանգվող, ամեն օր նվաստացվող, այդ թվում եւ մեր արժանապատվությունը նվաստացվող հայ ռազմագերիներ։ Մենք այսօր ունենք աննախադեպ պայքար հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ Ամեն ինչ արվում է եկեղեցին ոչնչացնելու, մեզ մահմեդական աշխարհին միավորելու համար։ Մենք այսօր ունենք քաղաքական հետապնդվողներ, որոնց մի մասը ներսում է, մի մասը դրսում է։ Մենք ունենք այսօր քաղաքական բանտարկյալներ, այո, ես չեմ վախենում ասել, Հայաստանը քաղբանտարկյալների թվի առումով այսօր իր մարդկանց թվաքանակի առումով ռեկորդակիր է։ Մենք ունենք սրբազաներ, ունենք քաղաքական գործիչներ, որոնք շատ անհիմն քաղաքական հետապնդման են ենթարկվում։ Տեսեք, ասում էին 11,000 դասալիք, մենք տեսել ենք դասալիքի իրենք ուղղակի փորձում են ամեն ինչ գցել խեղճ ու կրակ ժողովրդի վրա։ Հիմա մենք այստեղ ենք, քանի որ պատմական այց է Հայաստանում եւ Միացյալ Նահանգները իդեմս նախագահ Թրամփի ասել է, որ իրենք երաշխավորում են Հայաստանի ու Ադրբեջանի խաղաղությունը, ավելին Ալիևն ու Փաշինյանը ասել են, որ մենք ձեզ ներկայացնում ենք խաղաղության Նոբելյան մրցանակի եւ խաղաղության տեր կանգնող երկրի փոխնախագահը մեր տարածաշրջանում այսօր այստեղ է։ Մենք եկել ենք ծնողների անունից, այստեղ իմ թիկունքում հենց ծնողներն են, տարբեր եւ անհետ կորածների, եւ բռնի առևանգվածների, եւ արտաշիրիմում պահանջողների եկել ենք այստեղ, եթե ես ինչ-որ բան չկարողացա ասել, ինձ կխնդրեմ հուշեք, եկել ենք այստեղ կոնկրետ մի քանի կետեր պահանջ ներկայացնելու պարոն Վեսին։ Հորդորել Հայաստանի իշխանություններին, նաև իրենց միջամտությամբ, միջազգային բոլոր կառույցների միջամտությամբ սկսել անհետ կորածների որոնողական աշխատանքներ, անհապաղ կազմակերպել այս ծնողների պահանջով արտաշիրիմում Հայաստան, որպեսզի կարողանան քրիստոնյային վայել իրենց զավակներին խնկարկել, դադարեցնել բոլոր ճնշումները հայ առաքելական եկեղեցու դեմ, որովհետև մենք նաև կետեր ենք նշել, որ այս իշխանությունը իր այս արշավով եկեղեցու դեմ խախտում է ՀՀ սահմանադրության 17-րդ հոդվածը եւ այս ձերբակալությունները մեր սրբազաների մի բան են անում խափանել
եկեղեցական մեծ ժողովը, որ պետք է տեղի ունենա արտերկրում։ Մենք պահանջում ենք դադարեցնել քաղաքական հորդորել Հայաստանի իշխանություններին դադարեցնեն քաղաքական հետապնդումները իրենց այլախոհների նկատմամբ, դադարեցնեն քաղաքական ձերբակալությունները եւ կխնդրեմ, եթե նամակը այստեղ է, տվեք ինձ նամակը։ Այս նամակում վերը նշված բոլոր կետերը անգլերեն լեզվով թարգմանված են եւ ես վստահ եմ, որ Միացյալ Նահանգների դեսպանատունը համահայկական ճակատ եւ համահայկական կուսակցության անունից ստորագրված այս նամակը եւ նաեւ ծնողների ներկայությունն է այդ ստորագրության տակ կհանձնեն պարոն Վենսին, որպեսզի մենք հետագայում գրել ենք, որ այստեղ մեր կոնտակտներն է դրված, մենք ակնկալում ենք նաեւ պաշտոնական պատասխան, թե այդ քայլերի ուղղությամբ Միացյալ Նահանգները ինչ է արել։ Ինչու ենք դիմում նման քայլերի, որովհետև ներողություն եմ խնդրում ծնողներից այս անձրևին իրենց այստեղ բերելու համար։ Մեզ էլ է հասկանալի, որովհետև իրենք միջազգային կառույցներին չեն ներկայացնում այն իրականությունը, ինչ կատարվում է այսօր Հայաստանի ներսում։ Մենք չգիտենք իրենք ինչ են բանակցում Ալիևի հետ։ Մենք միայն գիտենք հրահանգավորված ինչ պիտի անենք մենք։ Ուստի եւ մենք հիմա ակնկալում ենք, որ Միացյալ Նահանգների դեսպանատունը հիմա քիչ հետո կմոտենանք դեսպանատան աշխատակիցը այնտեղ մեզ սպասում է, նամակը կհանձնեմ եւ իր արձագանքը նաեւ կփոխանցեմ ձեզ, ակնկալելով, որ հումանիտար հարցերը չպետք է ճանաչեն շահ։ Հումանիտար հարցերը եթե չեն լուծվում, այս տարածաշրջանում խաղաղությունը իսպառ բացակայելու է եւ խաղաղության մասին խոսելը միֆ ու սուտ է լինելու։ Եթե այս հարցերը քաղաքական ես այս բոլոր ինչ թվարկեցի, դրանք բոլորը հումանիտար հարցեր են։ Ընդհանուր եւ ձերբակալություններն ու հետապնդումները, որովհետեւ այդ մարդկանց ընտանիքների վիճակները նաեւ մեզ ահազանգում են, մենք լավ գիտենք, թե ինչ են զգում նրանց երեխաները, երբ ասենք ամսի 31-ին իրենց օրը եկան տնից փաթեթավորեցին ու տարան, կամ են մի օրը նրա ընկերոջը տարան, մի օր մյուսի ծնողին ու պապիկին տարան։ Մենք շատ լավ գիտենք նաև այդ հոգեվիճակը ինչ է այդ ընտանիքներում կատարվում։ Եթե ծնողներից ասելիք ունեք, ես այսօր նախատեսված է նաև Նիկոլ Փաշինյանի եւ Էդի հանդիպումը, ինչ եք կարծում այս բոլոր հարցերը քննարկվեն նրանց շրջանը։ Ցավոք ես այդ լավատեսությունը չունեմ, որ այս հարցերը կներկայացվեն պարոն Վենսին, ավելի շատ ես մտածում եմ, որ իրենց շնորհակալությունը մի քանի անգամ կհայտնեն նախագահ Թրամփին եւ դրանից ավել, թե ինչ կառաջարկի պարոն Վենսը չեմ կարող ասել, բայց վստահաբար գուցե եւ ասեմ, որ այս հարցերը ոչ Արարատ Միրզոյանի, ոչ Նիկոլ Փաշինյանի, ոչ նախագահ Խաչատուրյանի հանդիպման շրջանակում չեն լինելու, որովհետև իրենք երբևէ չեն հաստատել, որ Հայաստանը ունի քաղբանտարկյալ, չեն հաստատել այս իշխանությունը, որ Հայաստանը ունի քաղաքական հետապնդվող, իսկ այս հումանիտար, այս մարդկային կյանքեր արժեցող հարցերը, այս իշխանությունը մենք տեսնում ենք ինչպես է ձգձգում։ Մենք անցած օրը խոսում ենք, հրավիրել ենք ծնողների, նաև Տիկին Ալավերդյանին, ով 90-ականներին եւ Արտաշիրի ման լավ փորձ ունի եւ անհետ կորածների, մենք խոսում ենք, ուղղակի ծիծաղում էր, ասում էր, այս հարցը, գոնե Արտաշիրի ման հարցը ծիծաղելի է, որ մենք հիմա չենք կարողանում դա կազմակերպել։ Իսկապես, եթե նավթը չգիտեմ, անասնակերը, գազը, մյուսը բերում են վառելիքը, ինչպես չեն կարող մոտ 60 ընտանիք է այդ արտաշիրիմումը իրականացնել, ինչպես չեն կարող մեր ռազմագերիներին այնտեղից բերել այդ շինծու դատավարություններից դուրս պահել, ինչպես չեն կարող որոնողական աշխատանքներ սկսել բռնի առևանգվածների եւ անհետ կորածների, տեսեք միայն մարդու իրավունքի միջազգային դատարանում կա 80 տեսանյութ, որոնք վկայում են, որ մենք ունենք բռնի առևանգվածներ, այսինքն օրինակ Արմինեի տղային երևում է տեսանյութում պարզ, որ այդ տղան ճակատից վիրավոր, գլխից վիրավոր իրենք տանում են, գերեվարում են եւ ծնողը արդեն 5-րդ տարին է որևէ տեղեկություն չունի իր զավակից։
իրենք ասում են մենք Բաքվում ունենք այսքան, դա Բաքվի կողմից հանցագործություն է եւ մենք նաեւ այստեղ մեր նամակում պահանջել ենք այդ հանցագործության համար պետք է Ալիևի դիկտատուրան պատասխան տա միջազգային կառույցներին, մենք թույլ չենք տա, եթե այստեղ ներսում իրենք գնում են խաղաղության, մենք այստեղ ենք հիմա, որ ասենք մենք գալիս ենք արժանապատիվ խաղաղության, մեր հարցերը լուծեք, ոչ մեկս դեմ չի տարածաշրջանում խաղաղություն ունենալուց, դա մեր բոլորի լավագույն երազանքն է, բայց մենք ուզում ենք ոչ թե կեղծ խաղաղություն, ոչ թե նախընտրական շրջանով պայմանավորված մի քանի գերու վերադարձ, մենք ուզում ենք իրական խաղաղություն, եւ ես կարծում եմ այսօր, որ պարոն Վենսը կարող է այստեղից որքան գիտեմ Բաքու է գնալու, կարող է այս հարցերը շոշափել նաև Ալիևի հետ եւ գտնել ընդհանուր պատասխան, չի կարող խաղաղություն այս շատ կարևոր հարցերի արկայության դեպքում պարզապես չի կարող, եթե որևէ մեկը հիմա ինձ կգա կհամոզի, որ դա հնարավոր է, ապա թող փաստարկներ բերի, ինչպես է դա հնարավոր։ Ինչպես է հնարավոր քրիստոնեություն ընդունած առաջին երկրում այսպիսի հալածանք հայ քրիստոնյայի նկատմամբ։ Ինչու են այս մարդիկ ուզում խնկարկել, չէ, դա էլ քրիստոնեական պատգամ է, դա էլ քրիստոնեական գործառույթ է։ Մեզ զրկում են ամեն ինչից։ Հենց այնպես չի, չէ, որ ասում են բերենք այստեղ գնանք խնկարկելու։ Իրենք մեզ փորձում են զրկել ամեն ինչից։ Հետևաբար հիմա ես համայնքական ճակատ կուսակցության եւ շարժման անունից անգլալեզու այս նամակը կհանձնեմ դեսպանատան աշխատակցին, ինձ վստահեցրել են, որ նամակը իրենք անպայման հանձնելու են պարոն Վենսին։ Քիչ հետո ես կմոտենամ ձեզ ու կասեմ, թե ինձ նաև մեկ այլ աշխատակից պիտի մոտենար, ինձ ինչ պատասխան են տալու։ Անվտանգության մեկ այլ աշխատակից քիչ առաջ ասած մոտեցեք, ուղղակի քանի որ այնտեղ տեսանկարահանում չի թույլատրվում, ես հիմա կմոտենամ, կհանձնեմ նամակը եւ հետ կգամ ձեզ պատասխանի մասին կասեմ։